Բայց ինչ գիտեք, ինչ է տեղի ունեցել, որ ուշացում չի կարող վարչապետի հանրարականը, ոստիկանության պետը եւ ոստիկանությունը ուշ կատարի։ Հանրարականը ցանկացած հանրարական վարչապետից կատարում անհապաղ անմիջապես սահմանված ժամկետում եւ զեկույցում։ Այսինքն այդ օրը երկու ժամ առաջ։ Ուրեմն տեսեք, արդյունքները միշտ էլ կա, ամենիկ առօրյայում էլ ունենք արդյունքներ եւ այն ամենի չի, որ մենք ունենք եւ մենք պետք է լուսաբանենք, այն որ մենք չենք լուսաբանում։ Սպանոսի կանաբեր, ինչ արդյունքներ եղան, ի վերջո հայտնաբերվեցին ինչ-որ գաղտնալսող սարքեր, ինչ-որ… Եթե խոսքը գնում է այն ձայնագրությունների, գաղտնալսումների, որը մենք բոլորս գիտենք հանրությունը, ես տեղեկացված չեմ, դա գործընթաց է, շարունակվում է, մենք ինքս դատապարտում եմ դա, քանի որ գաղտնալսումը թույլատրված է միայն օրենքով ստանված կարգով այն ծառայություններով, ովքեր դա օրենքով իրավունք ունեն դա անելու, եւ առհասարակ ծառայության համարգրված է յուրաքանչյուր ոք ունի կասկածներ, ովքեր կարող են ունենալ նման հնարավորություն տեխնիկական։ Վարչապետը նաեւ առաջ դա ընթացքի մեջ է, չեն կարող այս խոսքը թիկնապահներին կանգնեցնելու, այդ ռեյդեր իրականացնելու, դրանց ասֆալտի պարկեստելու մասին։ Այդ գործընթացը մշտապես շարունակվում է, ոստիկանությունը ստանում է համապատասխան մշտապես տեղեկություններ, օպերատիվ տեղեկություններ։ Վարչապետի հայտարարությունը չի ստացել, թե հետո։ Այդ օպերատիվ տեղեկությունները ենթական չեն հրապարակման եւ ստուգում ենք այդ ամենը օրինական լինել։ Ասեմ, պարտեզնաբերել եք ամեն դեպքում։ Ինչ է կանում, պարտեզնում եք ասֆալտի, նկարում են, ցուցադրում են, հետո վեր են կենում, գնում են, թե ինչ են անում։ Եթե դուք իրավական հետևանքի ինչ է լինում։ Եթե դուք ուշադիր լինեք, մշտապես այդ գործընթացը ոստիկանություն իրականացրել է։ Հիմա հայտաբերել են ինչ որ ամբողջ խնդիրը ոչ թե ոստիկանությունը հաճույք է ստանում, որը մի քաղաքացու գետնի կամ պարկեցնելու կամ մեքենայի կամ որով ինչ որ մի գործողություն անելու, հա, դեմ տալու պատին, հա, այսպես ասած, կամ մեքենան եւ իրեն ստուգելու տվյալ քաղաքացուն, ոչ, բացառապես մենք հաճույք չենք ստանում դրանում, դա գործօրինական գործընթաց է, պայմանություն նրանով, որ տվյալ անձանց մոտ լինում են զենքեր, մենք ունենք տեղեկությունը, որ իրենք կրում են զենք, զենքեր, իսկ զենք լինելու մենք ինչ որտեղից տեղեկանանք, դա օրինական է, թե անօրինակ են այս զենքը, դրան ստուգել է դե եւ զինված քաղաքացին մշտապես համարում է վտանգ ոստիկանության աշխատակցի համար, այդու իրականների համար։ Հիմա օրինակը ուրեմն տեսեք, ես ձեզ օրինակ բերեմ, մի հատ խնդրում եմ հերթով, հա, հարգելի գործընկերներ, իրոպե, թողեք ես վերջացնեմ, հա, ինձ ձեր գործընկերոջ նույն հարցին, եւ այդ գործընթացը մենք ստուգում ենք, ստուգելու պես, երբ որ մենք տեսնում ենք զենք օրինական է, այնուհետև այդ զենքը փոխանցում է փոխակերպական, ճշտելով նրա հետագա առնչությունը որևէ հանցագործության, որևէ… Բայց ոստիկանության բազայով պետք է լինեն այդ օրինական զենքերը հաշվառված ցուցակով, կարիք կա նորից ճշտել։ Հարգելի, այո, մենք դա ստուգում ենք, կրկնակի ստուգում ենք, իսկ այն գործընթացը, որը կապված է զենքերի հետ, ավելնով չեմ բարոսի կանապետ, Ռուսաստանի իրավապահները ձեզ տեղեկացել են, որ հետախուզումը Միքայել Հայրապետյանի հա նկատմամբ դադարեցվել են, քանի որ նա հանդիսան մեր Ռուսաստանի քաղաքացի։ Այո։ Ինչ կարող եք ասել, դուք տեղեկություն ունեիք, որ Հայաստանի պաշտպանության նախարարը, նախկին նախարարը, օտար հա երկրի քաղաքացի, այս ընդհանրապես ձեր արձագանքը Ռուսաստանի կողմից այդ տեղեկության հետ կապված, ինչ կարող եք ասել։ Ես ինքս տեղեկացված չեմ եղել, որ Միքայել Արությունյանը ՌԴ քաղաքացիան նշանում եւ ոստիկանությունը համապատասխան կով ստացելու տեղեկությունը ՌԴ-ից։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա արդյոք ոչ այսպես գործընկերային մոտեցում է Ռուսաստանի կողմից, արդյոք Հայաստանը հնարավոր է հետագայում նույնպես նման կեցված կընդունի Ռուսաստանի նկատմամբ։ Ոստիկանություն ապակայական ասված կառույց է, ես այդ հարցին չեմ պատասխանում։ Պարոնոսիկան հանդատարը ինչպես հայտնաբերել, ինչ անօրինական զենք։ Իմ մեկ լրատվական ծառայությանը ես կը պատասխանեմ։ Վարչապետն ասաց պետք է YouTube-ից դուրս չգան, այսինքն ըստ այության երևի պետք է ինչ-որ բան ցուցադրվեր հանրությանը։ Դուք էլ ասում եք հաճույք չենք ստանում, այդ ամեն ինչ չեք ներկայացնում։ Հիմա ուր են YouTube-ում անկած այդ կադրերը, որ հասկանանք ովքեր են պարկել ասֆալտին։ Ուրեմն կան տեսանյութեր։
տեսանյութը կան տեսանյութ, որը ոստիկանություն չի տեղադրել, դա ձեզ ասեմ, դա անցող քաղաքացիներ է կամ ձեր գործընկերներից որը մեկն է տեղադրել։ Ընտրեմ, վարչապետի հանրահարական յուտուբը, ընտրեմ հետևեք եւ ինքներդ կանուզվեք, որ դա մենք չենք։ Լավ, բայց դա որ մենք ենք տեղադրում։ Ինչպես։ Դուք չպետք է գցեք յուտուբը։ Նկարեք, ցույց տայեք, նայեք։ Նայած ինչը։ Պարոն ոստիկանապետ, վարչապետի հանձնարարականից հետո, հանրահավաքելուց հետո հայտնի դարձավ, օրինակ Խաչատուր Սուքյասյանի եւ Սամվել Ալեքսյանյանի Տիկնազորի անդամներին բերմայի ենթարկելու թե ստուգելու այդ պրոցեսի մասին։ Այ իրենց հետ կապված զենքեր ներ խնդիրը, թե այդ գաղտնալուսման հետ կապված կասկածներ կա։ Ուրեմն խնդիրը նրանում էր, որ Շարասինով երթևեկում են։ Շարասինով երթևեկում են, մենք բազմաթիվ քաղաքացի բողոքներ ենք ստանում մեր հայրենակիցներից, մեր համակարգացիներից, որ Շարասինով երթևեկելով խոչընդոտ են հանդիսանում երթևեկությանը, երթևեկությանը։ Ուրեմն թե դուք ուշադիր լինեք, դուք ուշադիր եք, այստեղ խոսքը գնում էր ոչ թե ուղեկցը, ում որ ուղեկցում է, մենք երբևիցե որև մեկին, հա, այսպես ասած դիմացի մեքենային, ովքեր եղել է անկախանից նրա կարգավիճակից, նրա օլիգարխ լինելուց կամ պաշտոնյա լինելուց որևէ խնդիր չենք առաջացել, թե ոսկե գնում է երկրորդ մեքենան, ինչ կարգավիճակում երկրորդ մեքենա, որ ուղեկցում։ Ամբողջ խնդիրը իսկ մենք գիտակցում ենք, մենք բոլորս գիտեք դրամաբանում ենք, այսպես ասած, հա, որ երկրորդ մեքենան սովորաբար լինում են տիկնապաներ, տիկնազորեր, որը կարող է լինել հարականի հետևանքը չէր, ես դա եմ ասում։ Գիտեք ինչ, մենք այդ գործընթացը մշտապես են շարունակել ենք, բայց ցանկացած հանրահարական մենք հիմա եթե ին մեքենայի հետևից է երկրորդ մեքենա, այսինքն վարչապետի հանձնարարականը գաղտնելսող սարքերը գաղտնել, որտեղ դուք Շարասյունով եք երթևեկում, անկերպես մեքենան է գնում ենք Սևան, դա գիտեք ինչ, դա տեսանելի է լինում, երբ որ ձեր ընկերոջ մեքենա լինի, ոստիկանները պրոֆեսիոնալ են եւ իրենք կարող են տարբեր են ձեր ընկերեկը լինի, թե բարեկամ ենք լինի, դա մենք չենք կարող տարբեր, բայց կարող են տարբեր են ինքը ձեր այդ ուղակի երթևեկում է տեղի գնում, թե որպես տիկնազորի գործողությունը իրականացնում։ Մենք դա կտարում ենք։ Հանրահարականը գաղտնելով սարքերի հետ կապված ինչ նորություն կա։ Դուք ասացիք ընթացքի մեջ մի փոքր խնդրում եմ մանրամասնել։ Կան ինչ-որ կասկածներ, ովքեր կարող են ունենալ նման տեխնիկական հնարավորություններ, աշխատանք տարվում է, չի տարվում, ինչ կարող եք ասել։ Աշխատանքներ տարվում են, ընթացքում եթե որևէ բան լինի, ինձ թվում է հանրությունը կտեղեկանա վստահեցնում եմ։ Չեմ կարող ձեզ ասել, այս հարցին չեմ կարող։ Վարչապետի հանրահարականը կատարված է թվերի ասֆալտին դրելու։ Ընթացքի մեջ մշտապես կատարում են։ Բանը նկատում, որ ավտոշարացյուն է անցնում այդ անցնում է այդ իհարկե ոչ, իհարկե ոչ։ Մենք իսկ ձեզով ասում չեն կատարել, բացեք նայեք դիմեք լրատվական ծառայությանը, ձեզ ցույց կտան։ Ես հատկապես երբ որ նոր էի նշանակվել, այդ ընթացքում էլ ենք իրականացրել։